Robert Semyonov, Watson Vec Kilograf, Hestan Edelkastume, Samuel Saksian. Ուշադրություն, Սամվել Սարգսյան, 70 կիլոգրամ։ Կաբուտ Ակյուն, Ռոբերտ Սիմյոնով, նա ներկայացնում է Վրաստանը։ Ուշադրություն, Վրաստանի մասնակցիդ, մենամարտի է դուրս գալիս, Հայաստանից, Սամվել Սաքսյան! Եվս մեկ վտանգավոր մենամարտ, Հայաստան! Վտանգավոր մենամարտը լինելու, քանի որ 5-րդ մենամարտով զույգը ներկայացնում է Վրաստանը և Հայաստանը! Ուշադրություն! 5-րդ մենամարտող զույգ, Կապույտ Անկյուն, Ռոբերտ Սիմյոնով, 66 կիլոգրամ։ Սամվել Տարեկան, հասակը 170։ Պրոֆեսիոնալ ռինգում հանդես է գալիս առաջին անգամ, ներկայացնում է Վրաստանը։ Կարմիր Անկյուն, Սամվել Սաքսյան! Յոթանասուն մեկ կիլոգրամ, տարիքը 21, հասակը 175, պրոֆեսիոնալ ռինգում հանդես է գալիս առաջին անգամ և 5-րդ մենամարտը սկսվում է!
Ուշադրություն, մենա Մարտա ավարտվեց առաջին ռաունդով։ Հաղթող է ճանաչվում Հայաստանից Սամե Սաքսը։ Պարտեվադրման համար ռինգ են հրավիրում Աշամբյակ համայնքի փոխ քաղաքապետ Արսեն Քոլանցյան և պրոֆեսիոնալ արֆայթինգ ֆեդերացիայի պատվավոր անդամ Գուրգեն Մեսրոպյան։ Պարտեվադրումը հանձնում է Աշխատյան համայնքի փոխ քաղաքապետ Արսեն Քոլանցյան և պրոֆեսիոնալ արֆայթինգ ֆեդերացիայի պատվավոր անդամ Գուրգեն Մեսրոպյան։ Robert Semyonov, 66 kilogram. Հայաստանը ներկայացնում է Սամվել Սաքսյան։ Ուշադրություն, Սամվել Սաքսյան 70 kilogram. Kabu Tankun, Robert Semyonov. Ուշադրություն, Վրաստանի մասնակցիդ, մենամարտի է դուրս գալիս Հայաստանից Սամվել Սաքսյան։ Ես մեկ վտանգավոր մենամարտ Հանգավոր մենամարդը լինելու քանի որ 5-րդ մենամարդող զույգը ներկայացնում է Վրաստանը և Հայաստանը։
Ուշ ադրուսոն, մեր ամարդը ավարդվեց առաջին ռաունդով, հաղթող է ճանաչվում Հայաստանից Սամվել